Հարակելեն, որ Հայաստանում ապրում է մոտավորապես 3,275,000 բնակիչ ունենք, և ընդրողների թվականակը 2,000,000, մոտ 2,5 միլիոնն է, ասում ենք 400,000, ու հարցածակում հետևալը, եթե 1 միլիոն գա ընտրելու, ստացվում է, որ եկելա մոտավորապես 40%, բայց եթե մենք իրականում ունենք 1,5 միլիոն բնակ ընտրող ռեալ Հայաստանում, եկելա 75%. Սա լուրջ տարբերություն, այնքան մեզ համար կարևոր իմանալ ընտրողների թվականակը, բայց բոլոր դեպքերում կապ չունի, թե ինչքան ընտրող կա Հայաստանում, որտեղ մաթեմատիկան այս ընտրանքը, որ մենք ընտրում ենք, Հայաստանում կարող է և 10 միլիոն ապրի, և 5 միլիոն ապրի, և 300 միլիոն ապրի, այս թիվը մնում է նույնը ստանդարտ, փոխում է ընտրանքի ձևավորման կարգը։ Ռուսաստանը, ԾՅՕՄ-ը նույն հարցում անում, ամբողջ Ռուսաստանը, որտեղ 140 միլիոն բնակիչ կա, էլի 1650 մարդ է հարցում, 52 կետում։ Մենք երբեմն 104 կետում ենք հարցում, հիմնական երմուտ 60 կետն է, որտեղ հարցումներ ենք ասում, և ընտրական կարգն է ապահովում, որ ամեն մեկը ներկայացնում է մի քանի հազար ընտրողների ուրեմն կարծիքը։ Հիմա ընտրություններին հաստատ չեն գա ընտրողների 35%-ը, 65%-ի մի մասը հաստատ է, դա մոտավորապես 56%-ն է, որը հաստատացնում է կգա, մնացած մոտավորապես 9%-ը հարցականի տակ է, կարող է գա, եթե գամ կարող ատամ, ուրեմն նման խնդիր կա։ Երբ որ մենք շռում ենք հավանականությունը գալու, այս ուրեմն առաջի ամսակի ներքևի մաթեմատիկական բանաձևնա, ստանում ենք, որ 68% մասնակից կարելի ակնկալել այս ընտրություններում ամենամեծ հավանականության, և այս փոքր գրաֆիկը, որը կա, հաստատ կգա 56%, հնարավոր է կգա 5%, չի ասում, չի որոշել 4%, չի գալու 35%։ Հիմա տատանողների խնդիրը շատ հետաքրքիր է, մեզ միշտ ուզում ենք իմանանք, դա կոկետություն են անում, որտեղ հիմնականում կանայք են հրաժարվում այդ հարցին պատասխանել, և կասկածամիտ ծերուկները, կարծում եմ, որ մենք շփյուն ենք, եկել ենք իրանից ինչ-որ մի բան տանելու։ Վերջի երրորդ հարցը, ինչ կարող է ձեզ բերել ուրեմն ընտրության տատանողներին, տեսեք ինչ պատասխաններ ենք ստացել, եթե ժամանակը ների, սա հիմնականում բժիշկներն են, առևտրի աշխատողներն են, որոնք տվյալ պահին չեն աշխատել, եղել են տանը, մենք հարցում ենք արել, կամ ինչ-որ մի հատ գործունեություն ունեն, որը իրան ստիպում է կապված ունեն, դժվար փոխել գալ ընտրությանը, համոզիչ քարոզը 1.8%, սա հիմնականում երիտասարդներն են և կանայքն են, որոնք 30 տարեկան հասակում մտնում են քաղաքական ակտիվ գործընթացների մեջ և ուզում են տեղեկություններ ստանալ, քանի որ կրթությունը չի բավարարում, որ ինքնուրույն հարցերի պատասխանը գտնել։ Լավ եղանակը, սա հիվանդ մարդիկ են, որոնց եղանակային պայմանները բավականին կարող են խոչընդոտ լինել, ձուն լինի, անձրև լինի, մրսածական բանա, չգիտի, կապակցնվի, կարող է հաշվան դամա, երրորդ կամ երրորդ կարգի և այլը։ Տրանսպորտը նույն հաշվան դամների խնդիրն է, ասում է 1.5 կիլոմետր Տիգրան կամ 3 կիլոմետր, պատկերացնում ես գյուղը բավականին մեծ է, ունակ համայնքը, մի հատ ընտրա տեղամասը, ուրեմն գյուղի ծայրից նա պետք է գա 15 կվարկելու գնա, այ ասում է, թե կամ նույնն էլ միջինավաններում, ասում է, մի հատ ժիգուլի որ բան կամ գազել լինի, կամ ես տանի, ես մեզ հաճիկով ուրեմն կմասնակցեմ։ Հիմա այդ արգիրը ես նյութական շահագրգռված զանգվածը 3.3%-ը, 0.7%-ը գումարա կանխատեսում, կանխիկ, 2.6%-ը իր որևէ հարցի լուծումը, դա տարատեսակ հարցեր են, սկսած ուրեմն դեղորայքի գնում լուսի պարտքի ուրեմն վճարի բան ուսանողական ուսանողը ուրեմն, եթե այ գումարը մուծեն, ես մեզ հաճույքով ուրեմն
կգամ բանկանում եւ արը հիմա պատկերացրեք որ եթե 0.7%-ին կամ 3%-ին գումար տան կամ խրախուսեն դա կազմի ընտրությունների ուրեմն ձեր կարծիքով արդյունքների ուրա թե ոչ դրաမှာ եթե որ դրսից մեր վրա սկսում են խոսել որ դու կաշառված հարցումներ եք անցկացնում բան եւ այլն մենք գիտենք որ դրա տոկոսը ոչ չի դա գիտեւ առաջնը հաստատ կգամ ու տատանողների 32%-ը գիտից է ձայնում մատարու 5%-ը կասկածում ողում կտա 14-16%-ը ասում է բան գիտի ու մատարում ես չի ասում եւ 14-14%-ը ասում է չեն որոշել հիմա փաստորեն եթե իմացողներին վերահաշվարկում ենք դա տալիս է մասնակիցների 73 եւ 5-10%-ը դա բավականին լուրջ թիվ այսինքն ընտրության եկողների 3/4-ը պատրաստի որոշումով են գալու ընտրությունների մնացածը կամ չեն գա կամ դեր որոշում չունեն եւ դրա այդ որոշումը պետք է ձևավորեն կարողիչները դուք ԶԼՄ-ները ես որպես ծրագրներ մարդիկ անգոր կասկածամիտ են ու երբ որ մենք վերահաշվարկում ենք այդ կասկածամիտների եւ այդ 35%-ը ընդդեմ կոնստանտ թիվը երբ որ առաջի անգամ -1 թվականին Հոյդայի համար պատվեր կատարեցի, ասում են, հա, դե գիտենք, որ սոսակցանը պարտվելու է, այդ քոթվը, որ դու ասել է, 3.5-6%, որ Լևոնը հաղթելու է, 81%-ով, նա 81% հավաքել, բայց որ ասիր 65%-ն է գալու, 35%-ը չի գալու, ասում է, մենք ընդունում ենք, որ քո գիտությունը, իրո գիտությունը, դու կարող ես ճշգրիտ կանխատեսում անել, սա մենտալիտետը, ընդ որում, աշխարհում մենք զարգացած երկրներում որքան հարուստ ու ժողովրդավարական երկիր է այնքան ակտիվությունը նվազում է 30-35%-ը որ գալիս են ընդդրության համարում է շատ նորմալ երկիրը պետք է այն ճգնաժամային շեմի ասնի որ մոտենա 50-ը եւ 50-ն անցնի դա քաղաքագիտական պարզ ճշմարտություններ է մեզ մոտ 65%-ը նշում է որ մեր մոտ հասարակությունը տոտալիտար չի Ադրբեջանի կամ Ուզբեկստանի կամ Թուրքմենիայի նման կամ Բելարուսիայի նման, երբ որ 90% ընտրողները գալիս են եւ մեր ստանդարտ բաներից, որտեղ խորհրդանական ընտրությունների հետ է համապատում, թե Չէ, նախագահականը միշտ բարձր աղեղ խորհրդանականից, խորհրդանականը միշտ բարձր աղեղ դիմերից, բայց ոչ բոլոր դիմերում Երևանում ցածր աղը 30%-ը 35 սահմաններում գյուղեր կան, որտեղ ասենք թե 80% ընտրողը, այնտեղ ակտիվությունը 100%-ի ասում, որտեղ բոլորին բերում են, որտեղ ամեն ձայնը ին ունի։ Մենք համակներ ունենք, երբ որ գյուղապետը մի ձայնով հաղթել է մյուսին։ Դա նշանակում է, որ իրոք ազնիվ արդար ընտրությունը աղը ամեն քվե հաշվել դրել են, ազգանունությունը գրել են եւ բավականին եթե նայում եք կենտրոնական հաշվության տղաները ըստ առանձին տեղամասերի դա հետարքին նյութ է բոլոր կուսակցությունները եթե առաջներում 1-2 կուսակցություններ ունեն փոքր համայնքներում ձայնի հիմա բոլոր քաղաքական ուժերը բոլոր համայնքներում ներկայացված են մարդիկ ավելի ազատ են ավելի ինքնուրույն են որտեղ մնացել են նրանք ովքեր բավականին կամ շատ ներկայուն են կամ շատ թույլ են են միջակայքները թողնում գնում են միգրացիան իր հետքն է թողում մեր մենտալիտետի քրթական մակարդակի ու նման բաների համար վրա Պարոն Ադրբեկյան, այս բոյկոտի կոչեր արդյունք տվեցին Բացարձակ Մենք նայել ենք դա հատուկ հետազոտել ենք ուրեմն Բարքավաճի ձայները անցնում են հիմնականում Ռաֆիո Վանիսյանին գործող նախագահին շատ քիչ Հարիկյանի, որտեղ Հարիկյանը կուսակցություն չունի։ Հոյդայի ձայները էլի անցնում են Ռաֆիո Վանիսյանին։ Հակի ձայները հիմնականում անցնում են Բագրատյանին, մի քիչ ուրեմն եւ Ռաֆիո Վանիսյանին։ Ժառանգության ձայները մնում են հիմնականում
Ռափիոնիսյանին մի փայ հասնում նաև Սերժ Սարգսյանին։ Ռափիոնիսյանին մի փայ հասնում։ Հա, մի քիչ հասնում, հա, ժառանգության ձայն տվողների մի մասը ձայնը գրած Սերժ Սարգսյանին։ Ես մնացածը գտա ուրեմն Ռափիոնիսյանին, մի զարմացա։ Անգամ էլ էր ասել։ Մի զարմացա, որտեղ նախագահն ձմեն այլ հողի վրա, քան հուսալությունը ազգային ժողովին։ Տարբեր հիմքերի վրա ազդեցություն է գրել։ Հիմա այսինքն, պան Ադիպեկյան, դուք չեք կեսում այն գնահատականները, որ